Շնորհակալություն, նախ ուզում եմ արձանագրել, որ նախորդ չափած տրված հանձնարարականը ոչ ամբողջությամբ է կատարվել, այսինքն բոլոր այն զեկույցները, որոնք որ պետք է ներկայացվեին այսօր գործակարգ հավարական խորհրդակցության ընթացքում հանձնարարականներին վերաբերող, ոչ ամբողջական ենք մենք ստացել։ Եվ հաջորդ շաբաթվանից արդեն, եթե նույնը կրկնվի, կսկսեն գնալ նկատողությունների ճանապարհով անհատական բարձրաձայնելով։ Երկրորդը, ակտիվ քաղաքացի հարթակում հենց այսօր էլ առավոտյան, երբ որ թերթում է ընդհանուր վիճակագրությունը, ունենք հանձնարարականներ, որոնք որ բացվել են դեռևս ապրիլ ամսին, դեռևս մայիս ամսին, և այդ հանձնարարականներին որևէ արձագանք չունենք։ Մենք ունենք 15 օր բոլոր այդ նախկին հին հարցերին որևէ պատասխան և արձագանք տալու համար։ Դրանից հետո խաղի կանոնը հետևյալն է. քաղաքացին որևէ խնդիր բարձրաձայնեց այդ հարթակով, մենք ունենք ընդամենը 3 օր պատասխանի համար։